Tehlikeli. Քանի օր է ինչ ընդդիմությունը բողոքի ակցիայի իրականացում, հավատո՞ւմ եք նրանց հաղթանակին։ Ես չեմ հասկանում արշավ ծիր Հայաստան լեզուն, դներեք շատ, շատ ներողություն։ Որ ասեմ չէ, սուտ չի լին, հաստատ չեմ ավան։ Իսկ ինչու չեք ավան։ Ախ եմ անում, որ հաղթեմ, ինչ որ ճիշտ են, որ ձեզ դե ես կառավարությունը, ոյ, աստված կարոտ պայ։ Իսկ ինչու չեք հավատում հաղթանակին։ Որովհետև ոչ իման չի արվում, ինչ արվում է։ Ինչ արվում։ Ոչ իո, մենա խոսում եմ։ Փաշինյանը 4 հատ արիա խոսում է, ինչ։ Չէ, չէ, իրենք իրենց ժամանակարջան անցել արդեն։ Ուրիշ բան չկա անելու։ Մի քանի օր է ինչ ընդդիմությունը բողոքի ակցիա իրականացնում։ Ես քաղաքականություն չեմ դու քաղաքականություն։ Ասես հաղթանակի կհասնեն թե ոչ։ Այդ ոչ մեկի հաղթանակի չի հասնի, արդեն բոլորն է պարտվել են։ Այդքան բան։ Ոչ մեկին չեմ վստահում, ոչ մեկին էլ չկա վստահություն, որ մեկը կհաղթի։ Չեն թողի, որ հաղթեն։ Ուզեինք, որ հաղթեն, բայց չեն թողի։ Հաթորը դրև է բոլորի մոտը հիմնականում։ Ոչ մեկ չի մտածում երկրի ազգի մասին, ի՞նչ անես։ Միայն իրենց գումարների համար։ Երևի թե մենակ բևերնա ինչ որտեղ հայրենասիրական ելույթներ ունեն, բայց դա չես իմանում, նրանց տեղ հետ չեն տալու, ճաշում են բոլոր կողմերից։ Մի քանի օր է ինչ ընդդիմությունը բողոքի ակցիայի իրականացում, հավատո՞ւմ եք նրանց հաղթանակին։ Այո, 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 իհարկե, այո։ Իսկ մասնակցում եք բողոքի ակցիաներին։ Այո։ Մի քանի օր է ինչ ընդդիմությունը բողոքի ակցիայի իրականացում, հավատո՞ւմ եք նրանց հաղթանակին։ Ես ոչ մեկին չեմ հավատում, ոչ մեկին։ Մի քանի օր է ինչ ընդդիմությունը բողոքի ակցիայի իրականացում, հավատո՞ւմ եք նրանց հաղթանակին։ Չէ։ Իսկ ինչու՞։ Ինչ բացառություն կամ, որովհետև այն ինչ որ պետքա չենք բանանում, էլի լսում կոնկրետ մեր ազգի հետ կապնված։ Ոնց բացատրեմ այդ ամեն ինչը։ Հավատալը դե լիդերը չկա, որ հավատաս։ Ճիշտն եք ուզում ասեմ։ Ես ոչ մեկին չեմ հավատում, ես ոչ մեկին և ներկա իշխանություններին և անցած իշխանություններին արդեն չեմ վստահում, ես ուզում եմ նոր ուժեր ու այնպիս իշխանություն, որ երկիրը մնա այնպիսին, ինչպես եղել առաջ։ Առաջ ասելով, որ չկար սենց բան, որ մարդիկ հացի կարոտ լինեին, որ ծայրահեղությունների մեջ լինեին, երկիրը կորցնելու վտանգի մեջ լինեին։ Չգիտեմ, ես շատ հայրենասեր եմ, շատ շանսեր ունեմ դուրս գնալու, բայց չեմ ուզում։ Ես իմ երկիրն եմ ուզում և ուզում եմ հայերով լեցում, այլ ազգ չեմ ուզում, ես չեմ ընդունում։ Մի քանի օր է ինչ ընդդիմությունը բողոքի ակցիայի իրականացում, հավատո՞ւմ եք նրանց հաղթանակին։ Ընդդիմությունը ո՞վ է, ո՞ր ընդդիմությունը։ Խորհրդարանական։ Խորհրդարանական ընդդիմությունը խորհրդանում անելիք չունի։ Հա՞։ Չգիտեմ, չեմ հասկանում, չգիտեմ։ Իսկ հավատո՞ւմ եք հաղթանակին, ուզում եք, որ հաղթանակ։ Ոչ, ոչ։ Չեք ուզում, որ հաղթանակին, թե չեք հավատո՞ւմ հաղթանակին։ Չգիտեմ, չեմ ուզում, որ այսպես ասած հին նախկին ներկա նույն բանի մեջ, նույն ոճի մեջ, նույն ուղղության մեջ, ինչ-որ այսպես ասած քաղաքական իմիտացիա բան անեն, ձևավորեն։ Շնորհակալ եմ։ Դե շատ դե քանեն էլի մի բանել սրան քանեն տնակի ճան։ Քյասա ուզում են Նիկոլի գլոխ ու դե քաշի վերա, այդա, դրան նպատակը։ Գիտեք, ես լրիվ հայերին չեմ հասկանում, կարամ չպատասխանեմ։